Ուշադրություն, ապրիլի 23-ի ցերեկը Լոռիում, Շիրակում, Արագածոտնի, Կոտայքի և Վայոց ձորի լեռնային շրջաններում սպասվում է քամու ուժգնացում 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Ապրիլի 24-ին առանձին շրջաններում մինչև 23-ից 26 մետր վայրկյան արագությամբ։ Երևանում ապրիլի 23-ին կեսօրից հետո, 24-ին, 25-ի գիշերը, 26-ից 28-ին կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամու ուժգնացում մինչև 16-ից 19 մետր վայրկյան արագությամբ։ Ապրիլի 25-ի ցերեկը, 26-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում ապրիլի 23-ի ցերեկը, 24-ից 28-ին առանձին շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Ապրիլի 24-ի ցերեկը և 25-ի գիշերն առանձին շրջաններում տեղումները կլինեն ինտենսիվ։ Ապրիլի 25-ին և 28-ին տեղումները լեռնային շրջաններում գիշերը և առավոտյան ժամերին կլինեն թաց ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։